Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության համայնքների ենթակառուցվածքների զարգացմանն ուղղված սուբվենցիոն ծրագրերը 1 միլիարդ 59 միլիոն դրամով համաֆինանսավորելու վերաբերյալ որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկում է համաֆինանսավորել ընդհանուր թվով 14 համայնքների թվով 20 սուբվենցիոն ծրագրեր, որոնցից Արագածոտնի մարզում 1 ծրագիր, Արարատի մարզում 3 ծրագիր, Արմավիրի մարզում 8, Գեղարքունիքի մարզում 1, Կոտայքի մարզում 1 ծրագիր, Շիրակի մարզում 2, Սյունիքի մարզում 1 ծրագիր և Տավուշի մարզում 3 ծրագիր։ Պարոն վարչապետ, համաֆինանսավորման այս որոշումը կայացնելուց հետո արդեն 2026 թվականի պետական բյուջեից մենք կունենանք համայնքներին տրված 4 միլիարդ 117 միլիոն դրամի համաֆինանսավորում, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այժմ թվարկեմ այն ծրագրերը, որոնք ֆինանսավորում ենք այս որոշմամբ։ Արագածոտնի մարզում Թալին համայնքի Թալին բնակավայրի թիվ 2 մանկապարտեզի վերակառուցում, աշխատանքների 75%-ը իրականացված է, նախատեսված է 150 սանի համար։ Արարատի մարզում Արտաշատ համայնքի Արտաշատ բնակավայրի գազաֆիկացման աշխատանքներ, ավարտված են աշխատանքները, 400 գծամետր երկարությամբ գազատար է կառուցվել 15 տնային տնտեսության համար։ Արարատ համայնքի Արմաշ բնակավայրի ճանապարհների վերանորոգում ասֆալտապատմամբ երկրորդ փուլ կատարված է շինարարական աշխատանքների 45%-ը, ասֆալտապատվել է 1 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհ։ Արարատ համայնքի Արարատ բնակավայրի մշակույթի տան վերանորոգում և հարակից այգու բարեկարգում առաջին փուլ, որը ավարտվել է, վերանորոգվել է մշակույթի տունը, կառուցվել է ջեռուցման համակարգ և բարեկարգվել է հարակից այգին։ Արմավիրի մարզում Արաքս համայնքի Հայկաշեն բնակավայրի մշակույթի տան նորոգում, ավարտական փուլում են աշխատանքները, 150 նստատեղով դահլիճի շենքն է վերանորոգվել 312 քառակուսի մետր մակերեսով։ Արաքս համայնքի Գայ բնակավայրի Իսահակյան Եսարյան կենտրոնական ճանապարհի մայթեզրերի կառուցման և սալարկման աշխատանքներ, որը նույնպես գտնվում է ավարտական փուլում, տուֆով սալարկվել է 1.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհի մայթեզր։ Արմավիր համայնքի Արմավիր բնակավայրի թիվ 11 Մսուր մանկապարտեզի շենքի հիմնանորոգում կատարված է աշխատանքների 87%-ը, մանկապարտեզը նախատեսված է 165 սանի համար։ Արմավիր համայնքի Արմավիր բնակավայրի Սայաթ Նովա փողոցի Արարատյան Սայաթ Նովա 5 բազմաբնակարան բնակելի շենքի խմելու ջրամատակարարման նոր համակարգի կառուցում, որը ավարտված է, կառուցվել է 1.2 կիլոմետր երկարությամբ ջրագիծ, շահառուները 89 տնային տնտեսություն։ Մեծամոր համայնքի Մեծամոր բնակավայրի Միքայելյան, Թումանյան, Տերյան և Կոմիտաս փողոցների ջրագծերի փոխարինում աշխատանքները ավարտված են, կառուցվել է 3.5 կիլոմետր երկարությամբ ջրագիծ, շահառուները 1077 տնային տնտեսություն։ Վաղարշապատ համայնքի Շահումյան բնակավայրի Հարությունյան M3 միջպետական ճանապարհից մինչև Շահումյանի միջնակարգ դպրոցի ետնամաս տանող ճանապարհի ասֆալտապատում և մայթի կառուցում, որը ավարտված է, 1.1 կիլոմետր երկարությամբ ճանապարհի մասին է խոսքը։ Վաղարշապատ համայնքի Էջմիածին բնակավայրի թիվ 6 Արևիկ մանկապարտեզի հիմնանորոգում և նոր մասնաշենքի կառուցում։ Ավարտված են աշխատանքները, նախադպրոցական հաստատությունը նախատեսված է 300 սանի համար։ Էն որ այցելեցինք, հա, այդ մանկապարտեզն է։ Բաղրամյան համայնքի Արգինա բնակավայրի ոռոգման 1000 մետր երկարությամբ ներտնային ցանցի կառուցում աշխատանքներն ավարտված են, կառուցվել է 1 կիլոմետր երկարությամբ ոռոգման ներտնտեսային ցանց, ոռոգելի հողատարածքները կավելանան 80-ից 100 հեկտարով, շահառուները 45 տնտեսություն։ Գեղարքունիքի մարզում Մարտունի համայնքի Մարտունի բնակավայրի Երևանյան և Միասնիկյան փողոցների լուսավորության ցանցի վերակառուցում։ Կատարված է աշխատանքների 95%-ը, կառուցվել է 1.8 կիլոմետր երկարությամբ լուսավորության համակարգ, տեղադրվել է 67 հենասյուն և 134 LED լուսատու։ Կոտայքի մարզում Աբովյան համայնքի Բալահովիտ բնակավայրի 7-րդ փողոցի առաջին նրբանցքի, առաջին թաղամաս առաջին և երկրորդ փողոցների, Ծաղկունք թաղամասի 3-րդ փողոցի և 3-րդ փողոց 5-րդ նրբանցքի առաջին փակուղու գազաֆիկացման աշխատանքներ, որոնք ավարտված են, կառուցվել է 2,5 կիլոմետր երկարությամբ գազատար, շահառուները 104 տնային տնտեսություն։ Շիրակի մարզում Գյումրի համայնքի աղբահանության ծառայությունների մատուցման համար աղբատար մեքենայի ձեռքբերում, մեքենան ձեռք է բերվել և տրամադրվել է համայնքին։ Աշոց համայնքի Թավշոտ բնակավայրում ոռոգման համակարգի կառուցման աշխատանքներ, որը ավարտական փուլում է, կառուցվել է 2,7 կիլոմետր երկարությամբ ոռոգման համակարգ, ոռոգելի հողատարածքը 195 հեկտար, շահառուները 68 տնտեսություն։ Սյունիքի մարզում Կապան համայնքի Գեղանուշ, Գոմարան բնակավայրերի գյուղամիջման ճանապարհների նորոգում և ասֆալտապատում, ավարտված են աշխատանքները, ասֆալտապատվել է 1,8 կիլոմետր երկարությամբ ճանապարհ։ Տավուշի մարզում Իջևան համայնքի Այգեհովիտ բնակավայրի 45 փողոցի առաջին փակուղի թիվ 1 բազմաբնակարան բնակելի շենքի էներգոարդյունավետ արդիականացում, կատարված է աշխատանքների 70%-ը, հիմնանորոգվել է 2428 քառակուսի մետր մակերեսով տարածք։ Իջևան համայնքի Իջևան բնակավայրի Ազատամարտիկների և Թատերական փողոցների մայթերի, Թատերական փողոց 3, Մայիսի 28 փողոց 41 շենքերի բակերի, Կենցաղի տան շրջակայքի և Աբովյան 18 շենքից Անկախության փողոց տանող ճանապարհ, բազմաբնակարան շենքերի բակերի հիմնանորոգում և ասֆալտապատում։ Կատարված է աշխատանքների 80%-ը, ասֆալտապատվել է 4276 քառակուսի մետր մակերեսով բնակելի տարածք։ Իջևան համայնքի Լուսաձոր բնակավայրի 2-րդ փողոց, Գետահովիտ բնակավայրի 5-րդ փողոց, Գանձաքար բնակավայրի 6-րդ փողոց, Ակնաղբյուր բնակավայրի 5-րդ փողոց առաջին փակուղի ճանապարհների հիմնանորոգում և սալարկում տուֆ քարով։ Կատարված է աշխատանքների 70%-ը և սալարկվել է 4,3 կիլոմետր երկարությամբ ճանապարհ։ Հարգելի գործընկերներ, այս առիթով նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող և օրենքով սահմանված հարկերը վճարող քաղաքացիներին, որոնց գեներացրած գումարներով է կառավարությունը և համայնքները այս ծրագրերը իրականացնում, և ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն տնտեսվարողներին, ովքեր չեն մոռանում հսկիչ դրամարկղային կտրոն տրամադրել, և այն քաղաքացիներին, ովքեր ամեն դեպքում պահանջում, ստանում և վերցնում են հսկիչ դրամարկղային կտրոն, որպեսզի կառավարությունը այս բոլոր ծրագրերը իրականացնելու հնարավորություն ունենա։ Եվ նաև ուզում եմ հետևյալը երեկվա ընդհանրապես մարզային այցերից մեկ-երկու տպավորություն կիսել, որովհետև բաներ կան, որ մենք ասում ենք ու չենք ֆիքսում։ Մասնավորապես մենք տարիներ առաջ որդեգրեցինք 500 մանկապարտեզ կառուցելու ծրագիրը և 2026 թվականին մենք կկառուցենք, այսինքն համոզված ենք, որ 500 մանկապարտեզը կունենանք։ Բայց մենք չենք գնահատում և առերեսվում, որովհետև 500 մանկապարտեզների մեծ մասը, մի զգալի մասը, իհարկե ես այսօր առավոտ հանձնարարական եմ տվել, վիճակագրությունը կամփոփենք։ Խոսքը ընդհանրապես գոյություն չունեցող մանկապարտեզների մասին է, այսինքն պատկերացնում եք բնակավայրեր, որոնք հարյուրավոր տարիներով մանկապարտեզ չեն ունեցել, և երկրորդը, ունենք դեպքեր, երբ որ սեփականաշնորհված են եղել մանկապարտեզների շենքերը և ինչ որ ձևերով վերադարձվել են, և ունենք մանկապարտեզներ, որ ասենք 30 տարի պարզապես չեն գործել, կամ 15 տարի, կամ 25 տարի։ Եվ ես ուզում եմ մենք էլի մեր պրոբլեմներին առերեսվելով, տնտեսական, սոցիալ-հոգեբանական, սոցիալական, մենք չենք տեսնում պատճառահետևանքային կապը։ Բա 500, մենք մտածում ենք հաջորդ փուլում եւս 100 մանկապարտեզի կարիք կլինի, որը այս փուլում կհագեցնի։ Լավ, մաքսիմում թող 200 մանկապարտեզի կարիք լինի։ Բայց մենք չենք գնահատում այդ 500 մանկապարտեզի բացակայությունը ինչ հետևանքներ ա բերել Հայաստանի Հանրապետության և տնտեսության, և ընդհանրապես բոլոր ուղղություններով մեր երկրի զարգացումը ինչքան ա կասեցրել, ինչքան երիտասարդ մայրեր են, որ այդ ամենի հետևանքով կրթությունը բարելավելու հնարավորություն չեն ունեցել, աշխատելու հնարավորություն չեն ունեցել, ինչքան երեխաներ են, որ ոչ միայն կրթություն չեն ստացել, այլև այն ժամանակը, որ պիտի անցկացնեին կրթական հաստատությունում, չգիտեմ որտեղ են անցկացրել այդ ժամանակը եւ դա ինչ հետևանքների ա բերել, սկսած երկրում քրեական ենթամշակույթի զարգացումից եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա ֆունդամենտալ պրոբլեմ է, որի հետ մենք պետք է առերեսվենք, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք երկրի զարգացման մասին, մենք այսօր մանկապարտեզներ, մենք ավելին հիմա շատ կարևոր որոշումներ, այսինքն դե ֆակտո կայացված են այդ որոշումները, մնում է դե յուրե արձանագրել, նաև չնայած մասամբ նաև դե յուրե են արձանագրված, մենք հաջորդ փուլում պետք է լայնորեն հասանելի դարձնենք մսուրային ծառայությունները, որպեսզի ես չգիտեմ իհարկե այդտեղ միջազգային ստանդարտին եւ լավագույն փորձին պետք է հետևենք, թե ինչ տարիքից, 6 ամսեկանից է, թե մի տարեկանից է, թե կարելի է նաև 2 ամսեկանից, թե կարելի է նաև մի ամսեկանից, ես չգիտեմ, դա մասնագետները եւ փորձագետները կասեն։ Ընդ որում այստեղ նաև մենք կրթության եւ բարձրագույն կրթության ոլորտում մեր միջազգային գործընկերների հետ խորհրդակցելով այսպիսի լուծումների ենք եկել։ Մենք հաջորդ փուլում մեր այսօր ունեցած մանկապարտեզում մանկավարժական մասնագիտությունների անհրաժեշտությունը եւ պահանջը կմեծացնենք եւ մենք մասնավորապես մանկապարտեզների դաստիարակները պարտադիր պայման կլինի մանկավարժական բարձրագույն կրթություն ունենալը եւ այս համակարգի ներդրմամբ նաև մենք մանկավարժական ուղղություններով մի շարք մարզերում մանկավարժական բուհերի գործունեությունը կապահովենք եւ մի շարք մարզերում մենք կունենանք մանկավարժական ուղղությունների բուհեր, բացի, այսինքն ակադեմիական քաղաքում ինչ կլինի, կլինի, ուրիշ ուղղություններով կլինի, բայց այս ուղղություններով մենք մարզերում կապահովենք բարձրագույն կրթությունը։ Այսօրվա մանկապարտեզի մասնագիտական ուրեմն պահանջները մենք կտեղափոխենք մսուրային հատված արդեն, որտեղ արդեն նաև հնարավորություն կլինի, որ մասնագիտական կրթության որակավորմամբ դաստիարակներ աշխատեն մսուրային հատվածում, եւ սա նույնպես շատ կարեւոր եւ էական որոշում է, որով մենք պետք է անպայման զբաղվենք։ Հաջորդ արձանագրումը հետեւյալն է, եւ իհարկե ես դրա մասին խոսել եմ, իմ այցերը գործնականում ուղիղ եթերում են գնում, բայց ես շատ կարեւոր եմ նախ հասկանալիորեն ոչ բոլորն են հետևում այդ ամեն ինչին։ Ես հիմա մարդկանց ասում եմ հետեւյալը, որ ընդհանրապես որևէ բնակավայր մեր հետ շփումներում կարող է նույնիսկ չբարձրացնել ջրի հետ կապված հարցերը, որովհետև մենք գիտենք, որ հանրապետությունում չկա այդպիսի բնակավայր, որը ջրի հետ կապված պրոբլեմ գործնականում չկա այդպիսի բնակավայր։ Ընդ որում, եթե մենք արձանագրենք ստանդարտը, ինչ նկատի ունենք, մենք նկատի ունենք, որ խմելու ջուրը եւ ոռոգման ջուրը դրանք պետք է ամբողջությամբ իրարից տարբեր բաներ լինեն։ Այսօր մենք բազմաթիվ բնակավայրերում ունենք իրավիճակ, որ ոռոգման ջրի բացակայության պատճառով մարդիկ ոռոգման նպատակով օգտագործում են խմելու ջուրը, եւ սրա արդյունքում խմելու ջրի եւ կորուստները, եւ անարդյունավետ եւ ծավալը նվազում է։ Եւ որպեսզի պարզ լինի, հաջորդ 5 տարում ջրային խնդիրները մեզ համար լինելու են 5 առաջնահերթություններից մեկը, որպեսզի նաեւ քաղաքացիներին մեզ էլ այս թեման կարևորությունը եւ կարևորության ծավալը ընդգծվի, ես արձանագրում եմ, մարդկանց հետ խոսելիս ասում եմ եւ այդ միտքը ուզում եմ այստեղ էլ ասել, ինչպես նախորդող շրջանում խաղաղության օրակարգն էր մեզ համար առաջնահերթություն, հաջորդ հնգամյակում ջրի հետ կապված հարցերը լինելու են բացարձակ առաջնահերթություն, որովհետեւ մեր տնտեսությունը եկել զարգացել, հասել է մի կետի, առանց ջրային ոլորտում ֆունդամենտալ բարեփոխումների մենք կսկսենք արդեն տեղապտույտի վիճակում կհայտնվենք, ինչը բնականաբար եւ սոցիալական եւ տնտեսական բոլոր առումներով իհարկե անթույլատրելի է, բայց ասեմ նաեւ, որ սա սպոնտան մի բան չէ, արդեն 2 տարի կլինի, որ մենք այս որոշումը մեր մեջ ունենք եւ մենք այսպես քայլ-քայլ նախապատրաստական աշխատանքներ ենք իրականացնում եւ մենք առաջիկայում նաեւ ավելի կոնկրետ այդ թեմաները արդեն ոչ թե քննարկելու, այլ իրականացման պրոցեսները սկսելու հնարավորություն կունենանք, բայց այստեղ էլ մենք պետք է հասկանանք, որ գործնականում, եթե մի քիչ էլ սուր ձևակերպենք, խոսքը հանրապետության ամբողջ ջրային ենթակառուցվածքը փոխելու կամ հիմնանորոգելու մասին է։ Չնայած վերջին տարիներին մեծ աշխատանք է արվել, բայց իրականում այդ մեծ աշխատանքը ընդհանուրի մեջ շատ փոքր տոկոս է, որովհետև երբ որ մասշտաբը պատկերացնում ենք, թե ինչքան չոռոգվող հողեր կան հանրապետությունում, թե ինչքան բնակավայրեր եւ բնակավայրերի մեջ բնակավայրեր կան, որ ջրի հետ կապված շատ թե քիչ տանելի վիճակ է, բայց առանձին թաղամասերում հասանելիություն չկա։ Այս համատեքստում բնականաբար նկատի է առնվում նաև ջրահեռացման համակարգերի գոյությունը։ Մենք զարմանքով ենք արձանագրում, որ Երևանում, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում 21-րդ դարում կան թաղամասեր ամբողջական, որ ընդհանրապես կոյուղի չունեն։ Եվ այս ամեն ինչով մենք քաղաքական մեր ռազմավարական արձանագրումն այն է, որ օգտագործումից հետո որևէ ջուր առանց մաքրման չպետք է բաց թողնվի բնություն։ Ես սա ասում եմ, որպեսզի մենք այս պրոբլեմի եւ աշխատանքի ծավալը պատկերացնենք։ Որևէ մեկը օբյեկտիվորեն մենք չենք կարող հույս ունենալ, թե մենք 1, 2, 3, նույնիսկ 5, 6 առաջիկա տասնամյակներում մենք պետք է այդ թվում կրթական եւ սոցիալ-հոգեբանական ոլորտում աշխատենք այս թեմաների հետ, իհարկե առաջնահերթությունները կորոշենք եւ ըստ առաջնահերթությունների կշարժվենք, եւ ես կարեւոր եմ համարում, որ մենք այս երկու ուղղություններով եւ հատկապես ջրային ուղղությամբ հատկապես տրամադրվենք այդպիսի աշխատանքի։ Բան ունեք ասելու բան։ Վարչապետ, ընդամենը ուզում էի ասել, որ պետական համաֆինանսավորման ծրագրում ջրամատակարարման ցանցի արդիականացման ծրագրերը մեր թվով երկրորդ ծրագրերն են, իսկ ծավալային մասշտաբով զիջում են միայն փողոցների ասֆալտապատման ծրագրին։ Շատ լավ, բայց էլի ուզում եմ ուղերձ հղել մեր բոլոր քաղաքացիներին, բոլոր գյուղերի եւ քաղաքների պրոբլեմները, այդ թվում ջրային ոլորտի, կլուծվեն, կառավարությունը եւ ես դրա դիմաց մի պայման ունեմ, ոչ մեկ որևէ գնում անելիս դուրս չի գալի առանց հսկիչ դրամարկղային կտրոնի։ Սա էլի եմ ասում, սա շատ կարևոր արձանագրում է, եւ մենք անընդհատ պետք է սրա մասին խոսենք։ Մարդիկ պատճառահետևանքային կապը պետք է հասկանան։ Եվ էսա նաև, որ այդ ընդհանուր առմամբ բանի, այդ բարերարությունա կախյալ տրամաբանությունից մենք կարող ենք դուրս գալ։ Հասկանում եք, մարդը երբ որ ՀԴՄ կտրոն է վերցնում, ինքը բարերարության կարիք չունի, իր համայնքը բարերարության կարիք չունի։ Այդ նշանակում է պետական բյուջեում բավարար միջոցներ են գեներացվում, որ այդ խնդիրները լուծենք։ Ես առաջի անգամ նախորդ օր նման համարձակություն եմ վերցրել ինձ վրա եւ ավտոմեքենայից փոքր տեսանյութ եմ նկարագրել, արձանագրելով, որ այսօր Հայաստանի Հանրապետություն բառից բուն իմաստով ծաղկում է։ Այդ որ ծառը ծաղկում է, այդ չի նշանակում, որ իր վրա չորացած չոր ճյուղ չկա։ Բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը ծաղկում է, հարգելի գործընկերներ, դա չի նշանակում, որ մեր ծառի վրա չոր ճյուղ չկա եւ տեղ չկա, որտեղ մենք պետք է աշխատենք։ Ընդհակառակ, այս արդյունքները մեզ ոգևորում է, որ այս համակարգը ստվերի կրճատում, հարկային եկամուտների ավելացում, ծախսերի որակի բարձրացում, որովհետև եկեք ընդունենք, մենք 8 տարի առաջ կամ 10 տարի առաջ կամ նույնիսկ 3 տարի առաջ մենք ամեն օրվա հետ տեսնում ենք, որ մեր ծախսերի որակը մեծանում է։ Իհարկե, էլի դրա համար է, ես չեմ էլ թաքցրել, մենք դրա համար ենք գնում եւ նայում ամեն ինչ կա, ձեռ ենք տալիս, քաշում ենք, բացում ենք, փակում ենք, հրում ենք, որպեսզի համոզվենք, որ մեծ լարվածություն է, դա միլիարդներ են գնում այնտեղ, պետք է համոզվենք, որ ճիշտ է այդ ամեն ինչը բան արվում, օգտագործվում։ Եվ ամենակարևորը, այս համակարգը էֆեկտ է տալիս եւ քաղաքացիները իրանց պետք է ներգրավված զգան, իրանք պիտի տեսնեն, որ իրանք ինչ որ մի բարերար չի եկել։ Մենք տեսել ենք այդ բարերարների բան, կառուցած մանկապարտեզ դպրոցներն էլ ենք տեսել։ Կներեք, բայց այսօր մեր ստանդարտով, տենց բարերարական օբյեկտ չկա, որ մենք ընդունեինք։ Մենք չենք ընդունի այդ օբյեկտները ուղղակի։ Կասենք, սրանք որակին չեն համապատասխանում։ Ուղղակի չենք ընդունում, գնացեք էլա 30, 40, 50% ավել ծախս պետք է անեք, նախագիծը պետք է լավարկեք, որ սա մեզ համար ընդունելի լինի։ Եվ սրանում չափազանցություն չկա։ Մեզ այլևս դրանով չեն զարմացնի։ Ընդհակառակ մենք կարող ենք զարմացնել մեր կառուցած դպրոցներով, մենք կառուցած մանկապարտեզներով, մեր կառուցած ճանապարհներով եւ այլն եւ այդպես շարունակ։ Հետեւաբար մենք պետականակենտրոն տրամաբանությունը, որ մենք աշխատում ենք, արդյունք ենք ձևավորում, հարկերի եւ բանի ՀԴՄ-ների ձևով մեր մասնաբաժինը դնում ենք մեր պետության զարգացման գործում եւ մեր պետությունը զարգանում է։ Այնպես որ խնդրում եմ բոլորիս այս տրամաբանությանը ուշադրություն դարձնել։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։